Ani Երանյանը շատ ակտիվ է իր Instagram-յան էջում, դերասանուհին է ընտեղ հաճախ է ընկերուհիների մասնակցությամբ հրապարակումներ անում, ցույց տալով, թե ինչպես են միասին կազմակերպում իրենց ազատ ժամանակը։ Անին այժմ նոր կերպարով է հանդես գալիս հեռուստասերիալներից մեկում ու նկարահանումներից ևս կիսվում է հրապարակումներով։ Երեք Անին լողափից է հոլովակ հրապարակել, որտեղ ընկերներին գեղցի է անվանում, իսկ թե ինչու առաջարկում ենք դիտել հոլովակը ու տեսնել։ Ներկայացնում ենք նաև մի քանի այլ լուսանկար։ Նորմալ մարդիկ, գեղցի մարդիկ, նորմալ մարդիկ, գեղցի մարդիկ.